Ստացված է արևը հանվող կույզներից բույրը կա, օդի հետ խաղում է, բաժակի վրա էլ դանդաղ ծորում, գինու որակը տեղն է, Made in Armenia, արմաս գինիներն են։ Պտկատու այ գիներ են ամիջապես իրակող կայացում, այդ բոլոր տարբեր մրգերի ուրմունքները տեղափոխվում են գինի համի։ Golden Grape armas ընկերության գործադիր տնօրենը ներկայացնում է 6 տեսակի գինիները, բոլորն էլ տեղական սորտի խաղողից։ Շուկայում են գրեթե 1 տարի, 200 հեկտար այգիներ ունեն։ 2007-ին, երբ armas-ը հիմնվում էր այս տարածքում, ոչինչ չկար, միայն քարքարոտ հողակտոր։ 7 տարի անց armas-ը դարձավ գինեգործական կալվածք։ Կարևորը, որպես մենք որակյալ գինի բարձր կարգի ներկայացնենք միջազգային շուկայում, բայց պարտադիր դա լիներ հայկական տեղական սորտերից։ Այս տարածքը շուտով նաև ագրոտուրիզմի կենտրոն կդառնա։ Շինարարությունը ընթացքի մեջ է։ Կունենանք նաև ферման, լիճը, ջերմոցները, հյուրանոցը, հանդեսության սրահը եւ կարող են զբոսնել թե այգիներում, թե գործարանում եւ բոլոր գինիների տեսականին համտեսեն։ Արմասը գրեթե 200 աշխատատեղ ստեղծեց հարակից գյուղերի բնակիչների համար։ Աշխատատեղ բացվեց ոչ թե միայն ինձ համար, այլ շատ-շատերի համար։ Գործարանի նախագիծը իտալացի մասնագետներին է, գինեգործն էլ իտալիայից է։ Այնտեղից ու Ֆրանսիայից են նաև գինու շշերն ու փականները, որակյալ գինին պետք է ունենա բարձր որակի փաթեթավորում։ Մեր մոտ 2013 թվականի բերքից ստացված գինիների շշալությունն է։ Մեր ռեզերվ գինիները դեռ 8 ամիս շշում պետք է հնեցվեն։ 6 տարեկան այգիներից ստացված գինին փորձում են Միացյալ Նահանգներում։ Glendale Hilton հյուրանոցում գինու համտես է։ Հայկական ընկերությունների ու հայ համայնքի ներկայացուցիչները ընպում են armas գինիներն ու հաստատում։ Ընկերությունը շարունակում է հայկական գինեգործության պատմական ավանդույթները։ Ուրախ եմ, որ հայերը կարողանում են տենց նոր գործեր փաստորեն սկսել ու համոզված եմ, որ պիտի հաջողակ լինի։ Տարբեր իտալական նման ռոզա գինիներ եմ խմում։ Եվ բացարձակ չզիջում ընդհակառակը, մեր հայկական խաղողի համը էլ ավելի մեզ հարազատ է գալիս։ Սոֆտ գինի է եւ չի զիջում ոչ մի ֆրանսիական կամ իտալական կամ ամերիկյան նապավալի գինիներին։ Վիկտորիա Ասլանյանը վստահ է, Հայաստանը գինեգործության վերածնունդ է ապրում։ Միջազգային մրցանակակիր գինիները ներկայացված են ոչ միայն Միացյալ Նահանգներում, նաև միջազգային այլ շուկաներում։ 5 միջազգային մրցանակներ են հաղթել, որոնցից 3-ը ստացել են Decanter World Wine Awards-ից, որը ամենաճանաչված եւ հարգի գինու մրցանակներն են։ Սպիրտի հնեցման սենյակն է։ Ղարաբաղի կաղնոց պատրաստված տակառներից 1.5 տարուց կծորա առաջին 3 աստղանի կոնյակը։ Արմասը նոյեմբերին կմասնակցի Շվեյցարիայում World Wine Symposium-ին։ Ընկերությունը ցանկանում է աշխարհի հետ կիսել հայկական գինեգործության դարավոր պատմությունը։ Հայկ Հյասատրյան, Միքայել Թումանյան, Armenios